Դիտեք, առաջին ալիք Ամերիկայի հերոստա կոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին։ First Channel America։ Բարի երեկո, Արգելիս։ Հա, հենց դու։ Մենք գիտենք, որ դու բաժանորդագրված չես եւ գախտագողի գալիս նայում ես մեր էպիզոդները։ Բաժանորդագրվիր։ Սեղմիր զանգակի կոճակն այնպես, որ ամեն օր դու իմանաս առաջինը, որ մենք ունենք նոր էպիզոդ։ Այո, բարի երեկո, բարի գալուստ առաջին արկում։ Ո՞նց եք, ծափերով լավ բարձր դրամատրությունը։ Այս բարձր ծափարություններով ուզում եմ շնորհավորենք բոլոր շրջանավարտներին, այո, որտեղ վերջին զանգնա հրը հլը հա։ Մեկ այսօր դալիչում լիքը շրջանավարտ։ Դալիչում կան շրջանավարտներ ծափերով հասկանանք։ Ապրեք, ապրեք, ինչի վրա եք, ուրախ չգիտենք։ Այո, շնորհավորում ենք բոլորին, վերջին զանգ։ Այո։ Ոնց որ վերջին հույզեր, վերջին հույզեր եւ այսօր այստեղը մաշտոցից հետո առաջին, բայց իմ տեքստը քի՞ ես ասա։ Մենք այսօր ունենք հյուրեր, ապրես Ժորժան, եւ այսօր այստեղը մաշտոցից հետո առաջին Այբուբենի հեղինակը Արսեն Գրիգորյանին մի հատ բարձր ծափարենք։ Արսենի Այբուբեն երգով լսեմ մի հատ ծափերով հասկանանք։ Մտել ասա դասարան զգաս։ Դասարան! Այդպես է ուզում։ Գաս։ Արսենը։ Բարի երեկո։ Հրաշալի փիսիկի պիջակով եկել է։ Ո՞նց ես, Արս ջան։ Լավ, լավ, լավ եմ, որ եստեղ եմ, ուրախ եմ ձեզ տեսնելու։ Շնորհավորում եմ բոլոր շրջանավարտներին։ Վերջի զանգի առիթով։ Շնորհակալ Արսեն։ Ես շատ ուրախ եի, որ դպրոցը ավարտում եի, կարծում եմ, որ այսօր այդ ուրախությունը ապրում են մեր շրջանավարտները։ Արս, որ թվին ես ավարտել դպրոցը, եթե հիշում ես։ Չես հիշում։ 98։ 98 թվին։ Այո։ Այսինքն այսօրվա շրջանավարտները երևի, չգիտեմ, ինչ երևի։ Դպրոց գնում էին այդ ժամանակ։ Դե լավ, հարցրեք կային թե չէ։ Հա, դպրոց գնում էին։ Արս, դպրոցում ո՞նց ես սովորել։ Դպրոցում մինչև 3-րդ դասարան լավ։ Մինչև 3-րդ դասարանն է ABGD։ Դրանը լեդա, դա դպրոցից Այբուբեն է մնաց, այդ էլ երկեցի։ Հետո ճիշտն ասած, մեր ժամանակ այն ժամանակներն էր, որ 20 րոպե դաս էինք անում, մնացած, այսինքն 15 րոպե դաս էինք անում, 5 րոպեն նովոկայինը գցում էինք փեջի մեջ, տրակացնում էինք, որ ծուխ լինի։ Դասին չնստենք, հա, ես քանակ հերում եմ սովորել։ Չէ, ճիշտ ասում եմ։ Ամեն դեպքում, հա, մենք նույն սերունդն ենք համայրա։ Իմ մանկության մասին մի քիչ ավելի վառ պատկերացում կարա արտակը կազմի, որովհետև քանակ հերից է, էլի։ Բայց արտակը 6 տարեկան արժե։ Մազերին մի խափեմ, որ իր 4 չափ մազում է։ Դպրոցական տարիների քո ամենահիշարժան պատմություններից մեկը կարաս պատմես մեզ։ Ես դասարանի ավակ էի եւ Շլավ լուր, տղա ավակ կա։ Եղել է, ես եմ եղել դասարանի ավակ։ Դասարանի ավակը դեմը նստող են կռիս աղջիկը չի։ Դե մեր ժամանակ։ Այն ասում է, չէ, ինքն է, էլ այն։ Ձեր դասանի կռիս աղջիկը դու էիր, հետո։ Չէ, որ սաղ դասից փախում են, ինքը մնում է, չէ՞։ Ես շատ լավ ավակ էի, մենք էլ էինք փախնում դասերից եւ այդ ամեն ինչը նույնիսկ ես էի կազմակերպում, բայց մենք թատերական էր կազմակերպում։ Անպայման։ Դուրս են գալիս դասարանը, այժմ Արսեն ջան կամաց էլի փախ։ Ես դասից փախնելը կազմակերպում էի միայն մի սկզբունքով, այսինքն որ գալիս էի դասի, յուրաքանչյուր դասից առաջ հարցնում էի, քանի հոգի է այսօրվա դասին պատրաստ։
եթե մեծ մասը պատրաստ էր, քիչ մասը պատրաստ չէր, նստում էինք այդ դասին, որտեղ մեծ մասը սովորել էր։ Պրոդյուսերն էլ էր դասը։ Հա, իսկ եթե մեծ մասը չէր սովորել, մի 3-4 հոգի պատրաստ էին, ասում էի դուք էլ մեր հետ թռանք։ Արսենին եկեք բարձր ծափարենք, այսօր Արսենին անդառնալու ենք։ Գրիգին բարձր ծափարենք։ Գորին բարձր ծափարենք, վերջին զանգն անկերներ, բարձր, բարձր, բարձր ջեմ ծափարում ենք։